Բարի երեկոս, սիրելի հեռուստատեսի տողներ, կրկին եթերում է Վերնատան հյուրերը հաղորդաշարը։ Այսօր իմ հյուրն է ԱՄՆ-ի գրողների և լրագրողների միության անդամ, բանաստեղծ արագագիր Ժորա Կարապետյանը։ Բարի երեկո, պարոն Կարապետյան։ Բարի երեկո, սիրելի ամենահայ։ Ուրախ եմ, որ այսօր իմ հյուրն եք, ինչպես եք։ Բարդ տիրոջ, այս նախ գեղեցիկ հրավերի համար և այն վստահության, որ մեր հեռուստատեսի տողներին այսօր կկարողանանք փոքրինչ ուրախացնել մեր ստեղծագործություններով։ Անպայման։ Պարոն Կարապետյան, քանի որ առաջին անգամ եք մեր ստուդիայում, մեր հյուրը, կխնդրեմ մի փոքր ներկայացնել ձեր կենսագրությունից, ով եք մասնագիտությամբ, որտեղից եք արմատներով։ Մասնագիտությամբ մանգավարժ եմ, այսինքն իմ կրթության, ցենզով կրթության գաղականով, բանասիրական կրթությամբ, տարրական կրթության մեթոդիկայի դասավանդման ուղղությամբ, որի նույն բնագավառում աշխատել եմ նաև, և անշուշտ այստեղ Միացյալ Նահանգներում արդեն մասնագիտական հարցով բավական դժվարություններ կային, այստեղ հիմնականում ոսկերչության բնագավառում եմ հիմա աշխատել։ Արմատներիս մասին հայրական կողմը Ղարսից են, մայրական կողմը Էրզերում։ Եվ երբ ես մի պա հայացք եմ նետում իմ գրական ստեղծագործության վրա, փորձելով ինքս ինքնաարժևորել և հասկանալ դրա աղբյուրները, որտեղից են գալիս, նախ ամենից առաջ դա Աստվածային է, ամեն մի շնորհվելից է տրվում, ինչպես խոսքն է հաստատում, բայց բոլոր դեպքերում այս նախասիրությունը իմ մեջ իմ հորից գալիս է բարոյախրատական ստեղծագործության երակը, որ հայրս միշտ փոքր հասակում մեզ պատմում էր քրատական շատ ու շատ ստեղծագործություններ, երբեմն ինքն էր անձամբ դրանք հորինում։ Ես հիմա դա նոր եմ հասկանում, որ իր պատմությունների մեջ որևէ կրկից չէր, այլ իր, և դրանք իրենց ծիլերը տվել են իմ մեջ։ Իսկ հուզական կողմը, բանաստեղծական խոսքի նկատմամբ իմ հետաքրքրությունների համար, ես առավելապես պարտական եմ մորս, որովհետև ես հիշում եմ նույնիսկ դեռ դպրոց էլ չէի գնում, միշտ տեսնում էի կրկել նրա ձեռքին, դասական գրականության գլուխ գործոցներ, տարբեր լեզուներով, մասնավորապես ռուսերեն, որովհետև ինքը հայերենում կամ լավ չէր, և ես կարծում եմ, որ հենց դրանով է պայմանավորված իմ ստեղծագործությունը, ստեղծագործությունների երակը, որտեղից եմ ունեմ։ Պարոն Կարապետյան, ինչպես արդեն նշեցի, դուք մեր միության անդամ եք իր ստեղծման օրից, որը 2015 թվականի աշունն էր, ինչպես միացաք այս միությանը և ինչպես եք տեսնում այս միության ապագան։ Զարմանալիորեն հենց այդ նույն կազմավորման սկզբից, երբ Վազգեն Վանատուրը ինձ տեղեկացրեց, որ նորաստեղծ գրողների միության, ամիրգայի գրողների միությունը ստեղծվել, և այդ պաթոսը, այդ բարետրական իմաստով, այդ խանդավառությունը, իսկ գրական պատրաստակամության և պատրաստվածության մասին իհարկե խոսք չկա, որովհետև որևէ մեկը չի կարող առարկություն ունենալ այդ հարցում, Վանատուրի վերաբերյալ իր գրական նախասիրությունների կարողության հմտության, դա ամենամեծագույն երաշխիքն էր նախ, խոնարհությունը, ոչ փառասիրությունը, ինձ հիմք տվեցին այն ժամանակ ասելու նույնիսկ անձամբ իրեն, որ ձեր նախաձեռնությունը առաջ է գնալ, որտեղ նրա մեջ կա խոնարհություն, նրա մեջ կա պատվախնդրություն և անշահախնդրություն։ Եվ փառք Աստծո, ես այսօր վայելում եմ դրա պտուղները, որովհետև այս հաղորդաշարը դրա
հայունաբացույցներից մեկն է, որ Միացյալ Նահանգներում բավականին դժվար լինելով նման միջոցառումներ տևականորեն կազմակերպել և ընդվորում ընդլայնել և զարգացնել։ Ի նկատի ունեմ նաև ամսագրերը և այլն։ Փառք տանք տիրոջը, որ իր ձեռքը հովանի լինի, և ինչպես ասում են խոսքը, այն տունը, որ Աստված կամեցավ կառուցել, իզուր չարճարվեն կանդողները։ Ճիշտ է։ Ես վստահ եմ և հավատքով տրամադրված եմ, որ սա հասնելու է իր առաքելության գեղեցիկ վաղչանին։ Գրեթե պատասխանեցիք նաև իմ մյուս հարցին, բայց պիտի այդ հարցը տամ։ Ըստ ձեզ Միությունը այս երկու տարիների ընթացքում, որ անում է ամեն ինչ, հեռուստատեսություն, պարբերականներ և այլն, ըստ ձեզ ունի իր դերը հայապահպանության, լեզվապահպանության շարունակելու և այն պահպանելու համար Սփյուռքում, քանի որ Սփյուռքում, գիտեք, մի փոքր խնդիր կա։ Այս հարցը միշտ կա Սփյուռքում և նույնիսկ մասամբ էլ Հայաստանում կա։ Այո, և թող ոչ մի Հայաստանում ապրող բնակիչ չհամարձակվի վստահորեն ասել անձամբ իր վերաբերյալ, որ իր մասին, որ ես լինելու եմ այս, իմ ծավակներին մեծացնելու եմ այս, որպես հայ և այլ։ Բայց խոսքը այստեղ վերաբերում է մարդու իր ազգային արմատների նկատմամբ պատվախնդրությունից, իմանալով իր գենի արժեքը, իմանալով, թե որտեղից է ինքը եկել և ուր է գնում, և եթե դա կարողանա փոխանցել իր ծավակին, անպայմանորեն կհասնի շոշափելի արդյունքների, որովհետև ոչ մի մարդ և ոչ մի ազդակ չի կարող մարդուն այս օդար երկրի մեջ պայպայել, միայն նա լինում է ներսից և ոչ թե դրսից։ Այսինքն, երբ որ մարդկային սիրտը հնարավոր է դառնում ծնողի հոր մոր կողմից նվաճել իր որդու սիրտը հայագիտական արժեքներով, մանավանդ բարոյագիտական արժեքներով և մեր հավատքի արժեքներով, քրիստոնեական բարձրակում, կրոնական չափորոշ շիշիներով, այն ինչ որ սիրտը կկամենա, ոչինչ դրսից չկարող խափանել, պետք է մենք այդ ցանկությունը մեր մանուկի մեջ տնենք մեր նախ օրինակով և այսպիսի հայագիտական միջոցառումներ կազմակերպելով, որպեսզի իրենք գնան դեպի հայը և ոչ թե իրենց քաշտալով տանեն դեպի հայը։ Ես կարծում եմ, որ զգացմունքներով են առաջնորդում հաճախ մեր Սփյուռքը հայ ազգակիցները, ինչի նկատի ունեմ, որ հայ ուրեմն շատ լավ, կարևոր, պարտադիր, դրա մեջ կա միայն զգացմունք, բայց չկա բանականության, այն սառը բանականության ներգործուն ուժը, որ երեխան ոչ թե զգա, որ հայերենը պետք է, այլ հասկանա, որ պետք է։ Երբ որ իմացականը զգացականի վրա սկսում է գերիշվել, այդ ժամանակ մարդը չի տրվի զգացմունքը, որովհետև օդարամոլությունը, ուրիշ սխալ արադներով տարվելը, սարտակելը կյանքում միշտ գալիս է զգացմունքներից, զգացումների արժանից։ Ես կարծում եմ, որ հայրուր մարդուց, եթե ընտանը նույնիսկ 10-ն էլ վերադառնան իր ակունքներին և կարևորություն տան, որտեղ մեր նպատակն այն չի, որ մենք մեր երեխաներին միայն հայ մեծացնենք, հանճարեղ է այն հայ ծնողը կամ հայրը կամ մայրը, որ երեխայի մեջ այնքան բալանս է դնում, այնքան զսպանակված ազգասիրության ճշգրի չափորոշիչներ, որ իրենց ծերությունից հետո, մահանալուց հետո, երեխան այդ նույն պատվախնդրությունը ունենա իր զավակների նկատմամբ։ Սա արդեն մեզագույն հաղթանակ է։ Ես վստահ եմ, որ այս Միությունը իր ծավալած աշխատանքներով հասնելու է շոշափելի արդյունքների։ Դա այնպիսի մի արդյունք է, որ ոչ մատներով պիտի հաշվի, ոչ էլ համակարգիչներով պետք է ինչ-որ տեղ վիճակահանության բացահայտվի։ Դա Աստծո հետ հարաբերության գործն է և Աստված իր գործը կանի, ով որ անում է իր գործը։ Շնորհակալություն։ Անդրադառնամ ձեզ որպես բանաստեղծ և առակագրի, ինչը չեմ ուզում սխալված լինել, բայց մեր հայ գրականության մեջ մի փոքր այդ համադրությունը, կարելի ասել,
զիջում է. Բանաստեղծություն եւ արագ երկուսն էլ լինելով չափածո, բանաստեղծություն ավելի հուզական աշխարհի ներքին հույզերի արտահայտումն է, իսկ արագը ավելի խորտ բարքերի վերհանումն է եւ ծաղրը։ Ինչպես եք այս երկու տարբեր բևեռները իրարամերժ, այսպես հմտորեն միացնում, խաչում եւ ներկայացնում երկուսն էլ որպես ձերը, ըստ իս դա շատ այնքան էլ դյուրին չէ, այսպես ասեմ։ Ընդհանրապես քրական արվեստը լինի քրական ցանկացած ժանրի, առաջին հերթին մարդու վերաբերմունքն է, մարդու կարծիքն է, մարդու ասելիքն է աշխարհին։ Աշխարհից ստացած իր տպավորությունները վերարժևորելու, գնահատելու համար։ Մարդը ոչ թե փողոցներում բարձրանում է գորալու, թե որն է արդար, որը ոչ, ինչն է ճիշտ, ինչը սխալ, ինչն է բարոյական, ինչը ոչ, այլապես ժամանակ չի ունենա դրվելու բարի հետ։ Խոնարհաբար նման պարագայում մարդը ունենալով իր որոշակի գեղարվեստական հմտությունները, կարողությունները, սկսում է խորհրդածել երեկոյան լամպի լույսի տակ, ասեմ, երբ լուր է քաղաքի աղմուկը, եւ այդ ժամանակ ամեն մի թերություն աշխարհի, դա լինի քաղաքական, տնտեսական, ազգային, համաշխարհային, սկսում է իր պատասխանը տալ, գոռալու փոխարեն թղթով, թղթի վրա հայտարարակրելով։ Եթե բարոյական արժեքներն է ուզում շոշափել, ապա անպայմանորեն նրա մեջ հետաքրքրասիրություն կփոփոխվի արագի ժանրին դիմելու, որտեղ արագը ավելի սեղ, կարճ, բարոյախրատական, խոափիլիսոփայական, արժույթ, ավելի սոցիալական, այո, այո, եւ միշտ ունի իր փոխաբերական իմաստը եւ ավելի լայն է նրա մեկնաբանելու դաշտը։ Բանաստեղծությունը արդեն ավելի շատ գրում է զուտ անհատական, այսպես ասած, ներքին խոհանոցներ, իր սրտի, իր զգացումների, ապրումների, հատկապես սիրո, հայրենասիրության, ծնողների, զավակների, ընդհանրապես մարդու սերը, մարդու նկատմամբ արտահայտում է ավելի հասուն, ավելի ճոխ է, այո, էմոցիոնալ, զգացողական կողմը բանաստեղծության, բայց միշտ այն պահանջում է, որպեսզի ծարահեղության մեջ չհասնելու համար բանաստեղծը կարողանա նաև բանականության իշխանությունը զգացականի վրա ցույց տալ նաև բանաստեղծության մեջ, որովհետև մենք ունենք շատ ու շատ բանաստեղծներ, քրականության մեջ բավական հարուստ մշակույթ կա, սկսած Տերյանից, որ անկումային զուտ զգացական, էմոցիոնալ ապրումները բանաստեղծության են վերածվում, բայց որոշակի ճանապարհ, որոշակի արժեք, նպագտակադրում, որ պետք է անպայման ասելիքով արտահայտվի, ցույց տա ճանապարհը փարոսի, պես կբացակայի։ Եվ դուք գիտեք, բավական ստեղծագործողներ ազդվեցին նաև այս տեսակի բանաստեղծություններից։ Երբեմն, երբ որ չափը փոքրինչ խախտվում է, մարդը սկսում է արդեն ընկնել հեղեղատը զգացումների աշխարհին։ Հասնենք, որտեղ որ զգացումն է գերիշխում, անպայմանորեն նրա վերջնական արդյունքը ընկճախտն է, ստրեսն է։ Եվ դա միշտ տանում է հիասթափության եւ վերջում կործանման։ Միշտ բանականությունը պետք է իշխին դրա վրա, եւ ես այդ չափորոշիչով եմ մոտեցել բանաստեղծներին, բանաստեղծություններին եւ առակներին, որը շատ պարզ երևում է, եթե ես ընթերցեմ դրանցից։ Անպայման պիտի խնդրեմ ընթերցեք, բայց ես քիչ թե շատ ծանոթ լինելով ձեր ստեղծագործություններին, որքան հնարավորություն եմ ունեցել, ուզում եմ ինձ իրավունք վերապահել իմ կարծիքը հայտնելու։ Դուք, երբ որ կարդացի ձեր բանաստեղծությունները, նկատեցի գերհուզականություն, գիտեք, այսպես ասեմ, ասես ձեր բանաստեղծությունները քայլում են մեր դասականների հետքերով, նրանք շատ հուզական են, շատ քնարական, ինչպես ասել է Բերնարդ Շոուն, բանաստեղծը մենախոսում է, ժողովուրդը լսում, այսպիսի մենախոսական երանգ կար։ Հիմա հարցս հետևյալն է, սա ձեր ինքնարտահայտման ձևն է, թե հենց այսպիսին եք դուք ընկալում աշխարհը։ Ձեր նկատած, ճիշտն ասած, այդ ձևակերպումը, այդ մոտեցումը իմ լրիվ էությունն է, և ես նույնիսկ չեմ փորձել և իմ մտքով իսկ չեր անցնել, թե դրա այդ կերպը, ստեղծագործական մտածելակերպը իրոք կարծես ինքս իմ մեջ, ինձ հետ խոսելով ստեղծվում է բանաստեղծությունը։ Դու դիտում ես, ես դիտում եմ ինձ նախ որպես գրող, և դիտում եմ ինձ որպես այն անձնավորությունը,
որը տվյալ դեպքում ոլորված է այս կամարճանապարի մեջ, եւ կարծես թե ինքը ինձ հուշում է իր կարիքները, եւ ես ունենալով, ասենք թե քաղաքական այդ հնարավորությունը դժբության տեսակետով կամ ինչ որ թե փորձի, կարողանում եմ համաձայնեցնել այդ երկու անակներին եւ բերել դարձնել մեկընդհանուրը իմ անձի մեջ։ Հիմա ես պիտի խնդրեմ ընթերցել ձեր առակներից, բանաստեղծություններից մեր հանդիսատեսի հեռուստադիտողի համար, եթե կարելի է, խնդրեմ։ Ես կկարտամ իմ ամենասիրելի բանաստեղծություններից մեկը, որ հատկապես իր էությամբ ավելի դիպագան է ձեր բնորոշմանը։ Ես անգեղծ ասած հենց արևն էլ ընթերցել էի, դրանցից մեկը եւ արևներ, խնդրեմ։ Արև, լուսաբացի արև, Հայաստանից եկար, իմ հետքերով եկար իմ կարոտի արև, քարքարոտ ու մոլոր ճամփաներով օդար, եկար ու ինձ կդար, ապու պապիս արև, մորս նման գիրգդ լույսով լիքը եկար, մեջդ ինչ կան սեր ու ներում կատեր արև, մորս նման հերվում թողել եմ քեզ մենակ, մորպես էլի սիրդդ վրաս տակի արև, ինչու իզուր էդ կան երկար ճամփա եկար, ինչպես պիտի դու ինձ տակացնես արև, ես ես պաղ ու պանդուխտ աշխարհի մեջ օդար, թեկուզ քեզ հետ էլի ան արև եմ արև, մի քիչ կամաց գնա թող քեզ նայեմ երկար, մի լավ օր ու արև չտեսած իմ արև, մեր դարդերը հատ հատ արի պատմենք իրար, իմ մորթված անտուն թափառական արև, ափսոս ինչքան արագ ծարի հետևն անցար, դու քո կարոտն առար, ես մնացի արև, արդյոք կկաս էլի թե գնացիր անդարձ, կտեսնեմ քեզ նորից մայրամուտիս արև, օրը մտնեց արդեն դու Հայաստան ասար, սիրտս կարծես մի քիչ թեթևացավ արև, որ դու ինձնից գոնե մի բան հետը տարար, աչքս մեջը դնաց Հայաստանիս արև։ Բրավո, կարելի է մեկ արձակել, ընթերցեք առակներողություն։ Առակ, այո, ձեր առակներից մի բան։ Դաշտի ծաղիկը, ջերմոցում աջած ծաղիկը փարթամ, հարց տվեց դաշտի ծաղիկին մի անգամ, խելքս չի կտրում ինչու՞ն է բանը, ինչից է գալիս քո հոտն ու համը, ես ջերմոցում եմ աջել փարահեղ, բայց քեզ են դնում կարգին ծաղկի տեղ, ախր ինչով եմ ես քեզնից պակաս, որ մեղուն անգամ չի իջնում վրաս, պատասխան տվեց ծաղիկը դաշտի, չես տեսել ինչպես ցավը երաշտի, քամին չի շարժել թերթերդ երբեք, իսկ ինձ ճարտել է կարկուտը մեկ-մեկ, գլխիդ լցված է եղել պարիքը, իսկ ես քաշել եմ հոգսն ու կարիքը, դժվար է եղել իմ ամեն բանը, հենց դրանից է իմ հոտն ու համը։ Շատ շնորհակալություն, իսկապես հիանալի էր։ Պարոն Կարապետյան, մինչ օրս որտեղ եք տպագրվել, ինչ պարբերականներ են թերթ, կամ ունեք ձեր գիրքը, կամ առաջիկայում կա նման ծրագիր գիրք ստեղծելու։ Արագների իմ ժողովածուն, որի օրնակը այստեղ կա, 90 թվականին տպագրված, որից մնացել են ընդամենը այս մեկը, մի քիչ մաշված, անհրավույր, երբ ես մեկ ամսով գտնվեցի Միացյալ Նահանգներում, շատ հրատապ, շատ արագ կարգով իմի բերեցին իմ հիշողություններով ընդվորում, որ կամ որ գհիշեի, և տպագրեցինք այս փոքրիկ գիրքը, և որը արժանացավ այն բախտին, որ նվերներ եղավ մարդկանց, և ես դրա համար շատ ուրախ եմ, և միջև այսօր դեռ ես երկրորդ գիրքը հրատարակած չեմ, եթե երևի Աստված այդ ժամանակն էլ կորոշի կամ կդա դրա հնարավորությունը, բավական անտիպ գործեր կան, բան առագներ, ընդվորում արձակառակներ, հեքիաթներ նաև, աֆորիզմներ, քարիակներ, որ դրանք իմի գբերեմ հավանաբար, և մեկ ծավալուն հադնդիր կունենան, դա է իմ առաջիկա նպատակ։ Հարգե CD, որ մարդկանց խնդրանքով
ես 1000 օրինակ տպագրեցի եւ նորից բաժանում եմ մարդկանց միջև այսօր, լսում են, ուրախանում են եւ ես ինձ լավ եմ զգում, որ ինչ որ խոհապիլի սոպական, ինչ որ բարի ազնիվ իմ միտք են փոխանցում կամ դրամատիկ մարդկանց։ Անպայման շնորհակալություն, պարոն Կարապետյան, որ տարիքից ձեր երակներում զգացիք այս գրելու շնորը։ Երբ ես 8-րդ ներողություն 9-րդ դասարանում էի, այն ժամանակ դպրոցներում հաջախագի ենք Լեննագանի դպրոցներում, անշուշտ մայրաքաղաքի նաև, եւ այդ գործելաոճը ընդհանրապես մանկավարժության բնագավառում շատ տարածված էր, որ ճանաչված գրողներ, երիտասարդ թե փորձառու հրավիրվում էին դպրոցական կազմակերպությունների կողմից, հավաքում էին ամբողջ երեխաներին, որոնք շատ մեծ հետաքրքրասիրությամբ սպասում էին հյուրին, որ հետ հանդիպում էին։ Եվ ես հիշում եմ իմ առաջին հանդիպումը մեր դպրոցում, երբ կազմակերպեց բանաստեղծ Լևոն Թորոսյանի հետ, երիտասարդ բանաստեղծներ բավական խոստումնալի ցավոք Սերդինա Վաղամերպ շուտ մահացավ, և նրա բանաստեղծությունները, երբ որ ինքը կարդում էր և երեխաներս լսում են, մինիերո դասարան արդեն երեխա տերևես չէին, և իմ մեջ այն լրությունը, այն հետաքրքրասիրությունը, որ երեխաները ցուցաբերում էին ընդհանրապես բանաստեղծական խոսքի նկատմամբ, ինձ շատ վարակիչ թվաց։ Իմ ամբողջ էությունը կարծես ընդգրկեց իր մեջ և իմ մեջ արթնացրեց այդ սերը փորձելու նաև ինքս, մանավանդ որ ես նախքան այդ էլ հետաքրքրասիրություն ունեի ընդհանրապես լեզվի մասին, բարարանների կարդում, ուղագրությունը շատ էի սիրում, որ սխալներ չանեմ, ընդհանրապես շատ էի սիրում բանավոր խոսքը, և դա ինձ վարակեց, և ես 69 թվականին իմ առաջի բանաստեղծությունը, երբ գրեցի, ուղարկեցի Ղապան, ավանգարդ թերթներ կազմակերպել մրցանակաբաշխության, բանաստեղծության պոեզիայի, իր փոքրիկ մի բանաստեղծություն էր, և դա հաղթել էր, այսպես ասած, այդ մրցույթին, և տպագրել էին։ Հիշեք։ Եվ դա ինձ ոգևոր էր։ Հիշում եք այդ բանաստեղծությունը։ Այդ բանաստեղծությունը ես հիշում եմ, հետևյալն է. Կուզեմ այսօր նորից նստել, երկհորինել, քեզ նվիրել, բայց դու շատ ես նման երկի, զարմանում եմ, գուցե ես եմ քեզ օրինել։ Այս բանաստեղծությունը։ Սիրուներ, շատ սիրուներ, իհարկե, այդ տարիքի երեխայի համար աշակերտի։ Եվ դրանից հետո ամբողջ իմ կյանքի ընթացքում, այստեղ նաև Միացյալ Նահանգներում, այդպիսի օր չի եղել, որ ես իմ խոհերը չունենամ ինչ-որ մի թեմայի վերաբերյալ, առակ կամ աֆորիզմ կամ բանաստեղծություն։ Ամենակարևորը ինձ մի բան է միշտ չարչարել, չագերտներ, մի քաղցր ցավի նման Տերյանի ասած, որ ավելորդ բար, ավելորդ հանգ չլինի։ Կամ պիտի լինի բանաստեղծություն, կամ ոչինչ պիտի լինի դա։ Ես ինչքան որ հիմա պահպանված ունեմ իմ ստեղծագործություններից, դրան տասնապատիկը պատրված, այրված և դեն է նետված որպես ավելորդաբանություններ, ես դրանցից ծաղկաքաղ եմ արել, մի էգից գուցե մի տող կամ 15 էջից 2 տող, որ արժեք կա մեջը կզգամ, և սրանց այս բծախտրությամբ, ինչպես հանքաքարի միջից ոսկու, ոսկին են կորզում, չէ վերջին իր բաղադրությունը, այդ պատասխանատվությունը ունեմ, և դա մեծ ինձ համար ազդակ է և միջոց է բանաստեղծության մեջ որոշակի հետաքրություն ներկայացնում։ Միանշանակ ձեր գործերից դա տեսանելի է, շնորհակալություն, սա իմ անձնական կարծիքն է, ես էլ շատ ամպագորգոր բառերի հետևորդ չեմ, զգացականը կարող է մեկ բառով ասվի, և 10 բառով կարելի չլինի նկարագրել զգացածը։ Պարոն Կարապետյան, քանի որ մեր հաղորդումը մոտենում է իր ավարտին, ունեք որևէ բան ասելու, որը գուցե եւ որպես հարց այսօր իմ կողմից չհնչեցվեց, կարող է լինել ուղղակի մաղթանք, խորհուրդ։ Ելնելով ձեր սկզբից առաջադրած հարցից, դա ոչ միայն հարց է, այլև դա հրճակում է, հայապապանության հրճակագրի նման կարևորություն ունի։ Ինչ կարող եմ ես ասել, ինչ կա իմ սրտի մեջ այս պահին, ոչ թե ուզում եմ հայ լինել, այսպես ասած միայն զգացական, այլ ամենից առաջ մեր հայ ծնողներից,
Ես ոչ խնդրում եմ շատ դրամներ ծախսել, որպեսզի երեխաները հայկական դպրոց գնան, կամ չգիտեմ ինչ արեսներ կամ արեստավարժություններ կամ որևէ ազգային երաշտական, քրական խմպակների, դրանք անշուշտ կան։ Ամենից առաջ ես կուզեմ, որ ամեն մի հայ կին և տղամարդ, լինի ծնող թե ոչ, լինի հարևանների ներկայությամբ աշխատավայրում, խնջույքների սեղանին, ամեն օր թե տանը, պատշաճ բծախնդրություն հանդես բերի իր բերանից ելած ամեն բարի նկատմամբ։ Բարի նկատմամբ հարգանքը, հայերեն բարի նկատմամբ բծախնդրությունը, գեղեցիկ արտահայտելը խոսքը, պատասխանատու լինել ամեն բարի ներկության ներբերանքի իմաստի նկատմամբ, անհնար է, որ նման դեպքում երեխան չկլանվի դրանով։ Մինչև մարդը չսիրի մի բան, նրան ոչ մի ուժ չի կարող բերել դեպի դա, որովհետև Աստծո խոսքն էլ է դա հաստատում, ասում է, եթե ես սարերը շուխ տալու չափ հավատք ունենամ, բայց սեր չունենամ, ես ոչինչ եմ, իսկ այդ սերը արտանում է երեխայի մեջ իրեն ծնողների անձնական օրինակով։ Ծնողները երբեմն հայոյա խառը խոսակցություններով, շատ էժանագին փողոցային արդարություններով իրենց առօրյա անցկացնում են, և երեխան մեծանում է դրա մեջ, և անկախ այն բանից, թե երեխան դա հասկանում է թե ոչ, նրա մեջ սեր չի կարող լինել իր լեզվի նկատմամբ։ Այսօր եթե դուք ուշադրություն դարձնեք, կտեսնեք, որ այսպիսի արդարություններ շատ կլսեք, հատկապես Միացյալ Նահանգներին, հայ մարդկանց ու պադանիների կողմից հատկապես։ Այո, որոնք շատ հմուտ խոսում են անգլերեն, բայց, պատճառը դա չի, որ ասում են, որ հայերեն չեն խոսում, ասում են, լավ, ինչ կա այդ հայերենի մեջ, ինչ-որ ինձ ստիպում։ Այո, դա ծնողներից է գալիս, քանի որ ծնողներ կան, այո։ Եվ պիտի ճաշակի հայերենի գեղեցկություն ամբողջությամբ, և տանում է պոեզիան, և մի ցավալի կողմ կա, ցավալի հարցերից մեկ այն է, որ մեր երաշտական, հատկապես ժողովրդական գործիքավորմամբ ընթացող երաշտական համերգների մենահամերգների ժամանակ բացարձակապես սկսել է բացակայել ասմունքը։ Առաջ երկիչը կատարում էր մի համար երաշտական, և մեկ երկու երգ հետո ընդմիջվում էր ասմունքով, կամ թերևս այդ երաշտության տեքստի մասին որոշակի մեկնաբանություն, կամ մեր բանաստեղծներից այդ թեմայի վերաբերյալ մի որևէ ասմունք բացարձակապես բացակայում է, և բացակայում է նաև հատկապես մեր խնջույքների մեջ, միայն երաշտություն, և անընդհատ իրար հետևից, նույնիսկ ամենաբարձրակարգ երաշտությունը իրար հետևից լսելուց հետո մի տեսակ վակում է զգում արանքում, որովհետև գերագույն արժեքը արվեստի պատկանում է խոսքին, ճիշտ է, երաշտությունը նույնպես ուղեկցում է խոսքին, բայց առանձին խոսքը ավելի բարձր արժեք է, որտեղ Աստված երաշտությամբ չգրեց Աստվածաշունչը, չէ, նա խոսեց մարդու, խոսքը մեծ արժեք ունի առարճական, դրա համար էլ ես պատկանում եմ, ոչ թե պատկանում եմ, ոչ էլ խնդրում եմ, այլ առաջարկում եմ, որ մեր ժողովուրդը երանի այն մանուկին, որ գծնվի այնպիսի մի ընտանիքի մեջ, որտեղ կա պարտկեշտ հայերեն և գեղեցիկ հայերեն։ Շատ շնորհակալություն, և պիտի խնդրեմ ևս մեկ գործ ընթերցեք մեզ համար, կլինի առակ, թե բանաստեղծություն, թողնում եմ ձեր ցանկությանը։ Ես կկարդամ մի բանաստեղծություն Հայաստանին։ Սիրով։ Հայաստանին, բանդուղդ եմ ես, բարևս քեզ հերվից կուտամ, կարոտ նարծուն կարած աչքիս անունդ միշտ լալով կուտամ, շինականն եմ քո տարագիր, հերանալս մեղք մի սեպ է, արձում քրդինքս կթապեմ, աղուհածդ հերվից կուտամ, թեկուզ մահով անցնի ճամպես, ես քո խաչեցած չեմ տն, քո հաղթական երկու երթին սրտիս ամեն զարգը կուտամ, վանք ու տաճար էլ չունենամ, անձավի մեջ բանդեն օգիս, սիրտս ճրակում ոմարած էլի խաչի պաճը կուտամ, բանաստեղծն եմ ես քո ցավի, բախտս բախտիցը չեմ զատե, դրոշի դեմ ես ծնգաչոք երտումս այս երկով կուտամ, քեզնից դադարք եմ հեռացել,
գիրկս լիկը գիրկը դկուկա, Հայաստանում իմ պարտ կեզ, ես Արարատ Սարով կուտան։ Անչափ շնորհակալություն գեղեցիկ գործերի համար, գեղեցիկ նկարագրության համար։ Պարոն Կարապետյան, իսկապես կրկին անգամ շնորհակալ եմ այսօր իմ հյուրը լինելու համար, առանձնակի շնորհակալ եմ հավատք ունեցող մարդուն հատուկ գեղեցիկ Աստծո խոսքով մեր երեկոն լցնելու համար, համեմելու համար։ Շնորհակալ եմ, փառքը թող տիրոջը լինի, իսկ արդյունքը արդեն ինքնաբերաբար կգա երկնքից։ Այո, ուզում եմ մնում է ինձ միայն ձեզ ցանկանալ նորանոր հաջողություններ, քաջ առողջություն, և մենք ունենալով հարուստ գրականություն, ունենալով հարուստ պոեզիա, գեղեցիկ գոհարներ, միշտ նորացման և նորերի կարիք ունենք, և ուզում եմ մեր նորը լրացնող գոհարներից մեկը պատկանա հենց ձեր գրչին։ Գրքին անգամ շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր այսքանն էինք նախատեսել։ Մնացեք վերնատան հյուրերը հաղորդաշարի և սիրեցեք գրականությունը։ Այն հոգու աչքերը գեղեցիկի վրա կենտրոնացնող ամենագեղեցիկ երևույթներից մեկն է աշխարհում։ Ցտեսություն։